Երևանի քաղաքապետարանը փողոցային առևտրի արգելքից հետո միայն ծաղկավաճառներին թույլատրեց շարունակել իրենց աշխատանքը։ Սակայն դրանով ծաղկավաճառները դուրս չմնացին քաղաքապետարանի ուշադրությունից։ Օգոստոսի 1-ից մայթերին ծաղիկ վաճառողները, եթե չունենան պահանջվելիք համապատասխան սեղանիք տաղավարներ, նրանց նույնպես կարգելվի շարունակել առևտուրը։ Ծաղկավաճառների բողոքը տաղավարի համար սահմանված բարձր գինն է և տրված սահմանափակ ժամկետը։ Ընդամենը արժե 250,000 դրամ, $700։ Ես ի վիճակի չեմ այդ պաստավկան դնելու, աշխատելու, թե թույլտվություն չի տալիս։ Գոնե տա ժամանակավոր, ասի 6 ամսվա ընթացքում գումարը կփակես, բայց ոչ մի տարբերակ չեն տալիս, հենց մի անգամից ասում են, չունենաս, ամսի 1-ից չես աշխատելու։ Հաճելի կլինի, որ մի քիչ կոկիկ ասենք, բայց ասենք ժամանակ տան, էլի, մի անգամից այտենց մի ամիս չկա, 20-10 օր ա մնացել։ Ես այդքան գումար որտեղ ստամ։ Ես ինքս երկրորդ կարգի հաշմանդամ եմ, 8 տուննն էլ մի հատ հաշմանդամ աղջիկ ունեմ։ Երևանի փողոցներում բացառապես բոլոր ծաղիկ վաճառողներին թաղապետարաների ներկայացուցիչները տալիս են համապատասխան սեղան տաղավարների գծագրերը, միևնույն ժամանակ նշում, թե ում մոտ այն կարող են պատվիրել։ Մինչդեռ պարզվում է, որ այլ վարպետի մոտ տաղավարը կարելի է պատրաստել ավելի էժան գներով։ Զանգեցին գողոն, ասել մենք տանաբենոված ենք, մենք այդքան օրում չենք տեղավորվել, գտեք ուրիշ անուն, մենք է գնացինք փնտրեցինք, ուրիշ անուն տանք, մեր հարևան ծաղկավաճառի վրա 150,000 դրամ պահանջվեց։ Իսկ մեր վրա պահանջվեց 195,000։ Երևանի քաղաքապետարանը մեր հարցմանի պատասխան նշում է. քաղաքապետարանը ծաղկի վաճառքի կազմակերպման նպատակով որևէ տաղավար չի տրամադրում, որևէ գին չի սահմանվել, ձեռք բերման աղբյուր չի մատնանշվել և Երևանի քաղաքապետարանի աշխատակիցների կողմից ուղղորդման կամ պարտադրման գործառույթ չի իրականացվել։ Նելի Լազարյան, Հասմիկ Վարոյան, IPF։